Esor uzmem khosam ukhteri masse. U esor khoselvem nor ukhti masse. U shat karevor a vor havatetsela haskana yerp a sksum nor ukhta. Shat karevor a vor astu zavaka haskana inch paymanner kan nor ukhtum. Vorovetev shateri mot chi hajoghvum irank chen karoganum tesnen nor ukhti օշնությունը, որովհետև իրանք նոր ուխտում փորձում են ապրեն հին ուխտի պայմաններով։ Հին ուխտը ուներ պայմաններ, նոր ուխտը ունի պայմաններ։ Հին ուխտը ուներ հին պայման, նոր ուխտը ունի նոր պայման։ Այսօր հավատացյալների խնդիրը կայանում է նրանում, որ իրանք չհասկանալով, որ իրանք նոր ուխտի մեջ են, փորձում են ապրեն հին ուխտի պայմաններով։ Ուխտը ինքը պայմանագիրն է, պայմանավորվածությունն է։ Ու Աստված հին կտակարանում հին պայմանավորվածություն ուներ, հին ուխտ մարդկանց հետ, որը որ տրվեց Մովսեսի ձեռքով հրեաներին, հին ուխտը տրվեց հրեաներին, հին ուխտը չտրվեց մեզ, հին ուխտը չտրվեց հեթանոսներին, հին ուխտը տրվեց հրեաներին։ Ու նոր ուխտում այն մարդիկ, ովքեր հին ուխտից անցել են նոր ուխտ կամ հին ուխտի ժամանակահատվածում չեն ապրում, որտեղ հիմա նոր ուխտի ժամանակահատվածում ենք մենք, որը որ մենք նայենք, ու այն մարդիկ, ովքեր փորձում են ապրեն այն հին պայմաններով, իրանց մոտ չի ստացվելու ոչ մի բան։ Սա է խնդիրը, որ շատերի մոտ չի ստացվում։ Ու այսօր կարևոր բան ենք մենք սովորելու իրար հետ, ուխտերի բաժանումը, ուխտերի տարբերությունը։ Որտև երբ որ ես մեկի հետ ունենամ պայմանագիր, օրինակի համար, այդ պայմանագիրը լինի այսպես։ Օրինակ, ես տուն եմ առնում, ու ես տանտիրոջ հետ կնքում եմ պայմանագիր, որ մի տարի, մի տարվա մեջ ես պատրաստվում եմ $10,000 իրան գումար տամ, հա՞։ Ու երբ որ այդ հին պայմանագիրը մենք չեղյալ ենք համարում ու նոր պայմանագիր ենք կնքում, ու այս նոր պայմանագիրը այսպիսին է, որ էլ կարիք չկա $10,000 տալու, հիմա պայմանավորվածությունը այսպիսին է, ու փոխվում է այդ պայմանագիրը, ուխտը փոխվում է, պայմանավորվածությունը փոխվում է, ու եթե ես փորձեմ այս նոր ուխտում անեմ այն հին պայմանը, ես չեմ հաջողվելու։ Սա է հարցը, որ շատ հավատացյալներ, լինելով նոր ուխտի ժամանակում, փորձում են ապրեն հին ուխտի պայմաններով ու իրանց մոտ չի հաջողվում։ Ոչ են, ոչ ես։ Հին ուխտը չի հաջողվում հին ուխտի պայմանը, որովհետև հիմա ժամանակը նոր ուխտյան է, նոր ուխտի օրհնությունը չեն ունենում, որովհետև իրանք ապրում են հին ուխտի պայմաններով։ Հալելույա։ Մենք այսօր կնայենք, ինչ փոխվեց, ինչ արեց խաչը, ինչ բերեց խաչը, ինչպես խաչը բաժանեց ուխտերը։ Պատմությունը տեսել է մի քանի ժամանակ։ Առաջինը կոչվում է անմեղսունակության կամ անմեղության ժամանակ, հա, դարաշրջան կամ, երբ որ Ադամն ու Եվան իրանք ապրում էին առանց մեղքի։ Ծննդոց առաջի երկու գլուխը, ես ասում եմ, ամենակատարյալ գլուխներն են Աստվածաշնչի, որտեղ ընդեղ չկար մեղք, ընդեղ չկար սատանա, ընդեղ չկար հանցագործություն, ընդեղ չկար սուտ։ Երրորդ գլխից նոր սատանան մտավ Աստվածաշնչի էջերի մեջ։ Հետո մենք ունեցանք երկրորդ դարաշրջանը, որը որ հայրերի, հայրապետների դարաշրջանը, Աբրահամ, Իսահակ, Հակոբ։ Հետո մենք ունենք օրենքի ժամանակահատված, օրենքի դարաշրջան, երբ որ Մովսեսի ձեռքով տրվեց օրենքը։ Հովհաննես առաքյալը ասում է, օրենքը Մովսեսի ձեռքով տրվեց, բայց շնորհքն ու ճշմարտությունը Հիսուս Քրիստոսի ձեռքով։ Ու հիմա մենք ապրում ենք շնորհքի ժամանակահատվածում, երբ որ մենք ոչ թե օրենքի տակ ենք, այլ Աստծո շնորհքի տակ ենք։ Հիմա ժամանակահատվածը փոխվել է, հիմա շնորհքի ժամանակահատվածն է, ու ուխտը փոխվել է, ու եթե մենք փորձենք այս ուխտում, նոր ուխտում կամ շնորհքի ժամանակահատվածում հին պայմաններով մեր մոտ չի ստացվելու։ Մեծագույն խառնաշփոթը, խառնակությունը, որ խառնված կա
Աստծո խոսքը ասում է, որ Աստված խառը բաներից զզվում է առակած գիրքը։ Սա հնի ու նորի խառնումն է։ Այսօր շատերը հինն ու նորը խառնում են իրար հետ, դրա համար մարդիկ ոչ մի բան չեն ունենում, ոչ հնից, ոչ նորից։ Որտև հնից այսպես թե այնպես դու ոչինչ չես կարող ունենալ, որտև դու նորի մեջ ես ապրում։ Նորն էլ չես ունենում, որտև խառնած է։ Հովանեսի հայտնության մեջ մի հետաքրքիր բան է ասում առաքյալը, ասում է, երբ որ հրեշտակին գրում է եկեղեցու, ասում է, դու ոչ սառնես, ոչ տաքես, այլ քանի որ գոլ ես, ես քեզ կփսխեմ։ Դու ոչ հին ուխտի, ոչ հին ուխտնա քո մոտ, ոչ նոր ուխտնա, խառնված է իրար հետ, հին ուխտը նոր ուխտի հետ, շնորքը օրենքի հետ։ Չէ, մենք էլ ենք շնորք քարոզում իհարկե, բայց հետո օրենք էլ ենք քարոզում, դա էն էլ ա պետք, էն էլ ա պետք։ Չէ, երբ որ խառնում ես դու շնորքը օրենքի հետ, նոր ուխտի հավատացյալը ոչինչ չի ունենում, ոչ նրանից, ոչ սրանից։ Դրա համար ես այսօր ուզում եմ, որ մենք նախ տեսնենք, որտեղից սկսեց նոր ուխտը։ Իհարկե, մենք բացում ենք Աստվածաշունչը, մենք բացում ենք Մաղաքյան վերջանումը, ու հետո գրված այնտեղ նոր կտակարան, ճիշտ է, Մաթեոս առաջի գլխից։ Բայց Աստվածաշունչը մեզ սովորացնում է, որ նոր ուխտը սկսվում է խաչով, Քրիստոսի մահով։ Ոչ թե նոր ուխտը սկսվում է Քրիստոսի ծնունդով, այլ նոր ուխտը սկսվում է Քրիստոսի մահով։ Քրիստոսի ծնունդից մինչև մասը հին ուխտից նոր ուխտի անցումն է։ Ու Տեր Հիսուս Քրիստոսը ինքը ապրել է հին ուխտի դարաշրջանում։ Երբ որ Տեր Հիսուս Քրիստոսը ապրել է, ոչ մեկ իր ժամանակ չի եղել վերստին ծնված։ Երբ որ Տեր Հիսուս Քրիստոսը սովորացրել է, ինքը չի սովորացրել վերստին ծնված ոչ մեկի։ Ինքը սովորացրել է վերստին չծնված հրեաներին, ովքեր օրենքի տակ էին։ Դրա համար է Տեր Հիսուս Քրիստոսը սովորացրել այտենց։ Դրա համար տիրոջ ուսմունքի ու Պողոս առաքյալի ուսմունքների մեջ կա տարբերություն, որովհետև Պողոս առաքյալը սովորացնում է նոր ուխտի վերստին ծնված հավատացյալներին, Տեր Հիսուս Քրիստոսը սովորացնում է հին ուխտի վերստին չծնված հրեաներին, ովքեր դեռ օրենքի տակ էին։ Դրա համար, երբ որ մեծահարուստ պատանին գալիս է Հիսուսի մոտ, ասում է, Տեր, ինչ անեմ, որ փրկվեմ, ինչ է ասում Տերը, ասում է, պատվիրանները, գիտես, ասում է, հա մանկությունից ի վեր պահում եմ, բարև ձեզ, ինչի է Տերը տենց ասում, ինչի չի ասում, հավատա ինձ ու հավիտենական կյանք կունենաս, ինչի չի ասում, ես եմ կենացածը, ես եմ ճանապարհը ճշմարտությունը կյանքը, որովհետև այդ պատանին ինքը դեռ օրենքի տակ էր, դեռ խաչը չեր եղել, դեռ մեղքի հարցը չեր լուծվել, դեռ քավությունը չեր եղել, ու իր փրկվելու համար պետք էր, որ ինքը օրենքը պահեր, որտեվ փրկությունը հին ուխտում օրենքը պահելու մեջ էր։ Մենք խոսենք պայմանը հին ուխտի օրենքը պահելու ու պայմանը նոր ուխտի հավատքը։ Ասում եմ, պահում եմ, ասում եմ, մի բան ես պակաս, որտեվ տեսնում ես սիրտը կբաց է հարստությանը։ Իսկ երբ որ Պողոս առաքյալին բանտապետը հարցնում, ասում է, ինչ անեմ, որ փրկվեմ, երբ որ բանտը քանդվում է, Պողոսը չի ասում, պատվիրանները պահում ես, ինքը ասում է, հավատա Տեր Հիսուս Քրիստոսին ու կփրկվես դու քո ողջ տունը։ Ինչի՞, որտև նա հին ուխտի ժամանակաշրջաններ, օրենքի տակ եղող մարդիկ, սա նոր ուխտի ժամանակաշրջանն է։ Ժամանակը փոխվել է ու ժամանակը, սիրելիներս, փոխվել է խաչով։ Խաչը, Տեր Հիսուս Քրիստոսի խաչը կանգնած է պատմության կենտրոնում։ Պատմության կենտրոնում ոչ թե կանգնած է Հիսուս Քրիստոսի ծնունդը, դա մեծագույն պատիվ էր մեր համար, որ Աստված դարձավ մարդ, որ Հիսուսը ծնվեց, բայց պատմության կենտրոնում կանգնած չի Հիսուսի ծնունդը, պատմության կենտրոնում կանգնած է Հիսուսի մահը։ Հիշում եք, երբ որ ես ուզում եմ հիմա ձեզ ցույց տամ, որ նոր ուխտը սկսվել է խաչով, ոչ թե Հիսուսի ծնունդով, իսկ Հիսուսի ծնունդից մինչև խաչ, սա անցումային շրջանն էր։
Հիշմենք երբ որ Տերը զատիկն անում, նստած աշակերտներով, վերցնում է գինին, ասում է, սա նոր ուխտն է։ Առաջի անգամ սա նոր ուխտն է, որը որ կնքվում է իմ արյամբ։ Երբ որ Տեր Հիսուս Քրիստոսը Հովանեսի 19:30-ում ինչ ասում, ասում է, երբ Հիսուսը քացավ, առավ, խաչի վրա ասեց, կատարվեց, եւ գլուխը խոնարեց եւ հոգին ավանդեց։ Ավարտվեց։ King James-ի թարգմանության մեջ կատարվեցավ բառը, գրվածը ավարտվեց։ Ավարտվեց, վերջացավ, կատարվեց։ Ինչը կատարվեց։ Այն ամենը, ինչ որ պիտի լիներ խաչի վրա։ Նորից ես շատ եմ սիրում ես մասը։ Տերը չասեց, ես իմ մասը արեցի, մնացածը տեսեք դուք ինչ եք անում։ Ինք ասեց, կատարվեց, ավարտվեց, վերջ, ինչ ավարտվեց, հինուխտը, օրենքի ժամանակահատվածը, օրենքի դարաշրջանը, ու սկսեց նոր դարաշրջան, շնորհքի դարաշրջանը։ Հինուխտը նոր ուխտից տարբերվում էր իր պայմանով։ Հինուխտի պայմանը գործերն էր, եթե այս օրենքի գիրքը ուշադրությամբ կարդաս ու կատարես ու պահես նրա մեջ երկրորդ օրինաց 28-րդ գլուխ բոլոր գրվածները, ես էլ իմ օրհնությունը, այսինքն որպիսի դու ինչ որ բան ունենաս Աստծո, դու պիտի անես ինչ որ բան, սա հին ուխտն էր, հին ուխտի պայմանը քո գործն էր, ուզում ես Աստծոց ինչ որ բան ունենաս, դու պիտի անես ինչ որ բան։ Նույնիսկ հին ուխտը, սիրելիներս, նույնիսկ պատվիրանները տրված չեն, մարդիկ չեն պահում պատվիրանները, որ դառնային ժողովուրդ Աստծուն, պատվիրանները արդեն իսկ տրված են Աստծո ժողովրդին, սա էլ է կարևոր, որ մենք հասկանանք, ոչ թե պահում են պատվիրանները, որ դառնային Աստծո ժողովուրդ, այլ արդեն Աստծո ժողովուրդ են, ու իրանց տրված էր այդ պատվիրանները, նույն թրբատությունը, որպես ապացույց, որ իրանք Աստծո ժողովուրդ են։ Հիմա եթե հին ուխտի պայմանը եթեն է, իմ գործերն է, ապա նոր ուխտի պայմանը հավատքն է։ Եթե հին ուխտը ուներ պատվիրաններ, ապա նոր ուխտն էլ ունի պատվիրան, հավատքը, ուսերը։ Եթե հին ուխտում դու պիտի անեիր, որ Աստված էլ աներ, ու չնայած ոչ ոք չկարողացավ անի, ոչ ոք չկարողացավ բոլոր պատվիրանները պահի, ու եթե Հակոբոս Առաքյալն է, եթե չեմ սխալվում, ասում է, եթե դու բոլոր պատվիրանները պահես, մեկը չպահես, դու օրենքի առաջ հանցագործես, մեղավոր ես, հանցավոր ես։ Ու քանի որ մարդիկ չկարողացան պահեն պատվիրանները, տրվեց զոհի գաղափարը, որպիսի արյուն թափի, որպիսի արյունով լինի մեղքերի կավությունը։ Նոր ուխտի պայմանը, սիրելիներս, հին ուխտի պայմանի պես չի։ Խնդիրը կայանում է սրանում, որ մարդիկ փորձում են նոր ուխտում ապրեն հին ուխտի պայմանով։ Նոր ուխտի պայմանը հավատքն է։ Եթե հին ուխտում դու պիտի անեիր, որ Աստված էլ աներ, ապա նոր ուխտում դու պիտի հավատաս, որ Աստված անի։ Որ ոչ թե դու հավատում ես Աստված շարժվում է, այլ դու հավատում ես, որ այնտեղ ամեն ինչ կատարված է հին ուխտից նոր ուխտի անցման ժամանակ, ու դա գալիս է քո կյանքի մեջ։ Դու հավատում ես, որ արված է ամեն բան, ու դա գալիս է քո կյանքի մեջ։ Շատերը ինչի չի ստացվում շատերի մոտ, նոր ուխտյան հավատացյալի մոտ, մարդկանց, ովքեր շնորհքի տակ են, ինչի չի ստացվում, որովհետև իրանք նոր ուխտում ասում են, ես անեմ, որ Աստված էլ անի, դա հին ուխտի պայմաններ, ես գնամ ծառայեմ, որ Աստված իմ տան հարցը լուծի, հենա Դավիթին ասում է, բայց դա հին ուխտյան պայմաններ, ես պահեմ պատվիրանը, որ Աստված ինձ օրհնի, որ, ես սիրում եմ ես ասեմ, որը, հին ուխտի որը, նոր ուխտում դարձավ որով հետև։ Ես չեմ ծառայում, որ Աստված ինձ ինչ-որ բան տա, ես հավատում եմ, որ Աստված ինձ արդեն ամեն բան տվել է։
Գործերը պիտի դառնա հավատք։ Դուք ասես բա հավատքն էլ գործ ունի։ Այո, ամեն։ Բայց այնտեղ սկզբից գործերն է։ Ստեղ սկզբից հավատքն է։ Իսկ հավատքը ինքը մեռած չի։ Քո հավատքը երևում է քո գործերից։ Եթե դու խոսում ես քո հիվանդության մասին, դու նշանակում ես դու հավատում ես, որ դու հիվանդ ես։ Եթե դու խոսում ես քո առողջության մասին, դա նշանակում է դու հավատում ես, որ դու առողջ ես։ Խաչը բաժանեց հին ուխտը նոր ուխտից։ Խաչով եղավ բաժանում ուխտերի միջև։ Խաչով եղավ կատարվեցավը, խաչով եղավ ներումը։ Հայրների նրանց չեն հասկանում ինչ են անում։ Խաչով ներվեցին քո ներկա անցյալ ու ապագա մեղքերը։ Խաչը սկիզբ դրեց շնորհքի դարաշրջանին։ Խաչը սկիզբ դրեց նոր ուխտին։ Դրա համար, երբ որ տեսնում ես, երբ որ լսում ես Տեր Հիսուս Քրիստոսի խոսակցություն առակները, դու տեսնում ես այն ինչ որ ինքը խոսում է աշակերտների հետ, չնայած ասում է հիմա այն ինչ որ ասում եմ, դուք չեք կարա հասկանաք։ Այ դուք կհասկանաք այն ժամանակ, երբ որ Սուրբ Հոգին կգա ձեր վրա։ Ինչի՞, որտեվ հենա դուք վերստին ծնված չեք։ Հենա հին ուխտն է, հենա օրենքի ժամանակն է։ Այ երբ որ ես խաչվեմ, երբ որ խաչի ժամանակ, երբ որ տիսվի հին ուխտը նոր ուխտից, ու դուք վերստին ծնվեք, այ այդ ժամանակ ամեն բան ձեր մոտ պարզ կլինի։ Հասկանում եք։ Ինչի՞ է Տեր ասում հին գինին նոր գինին հին տիկի մեջ չեն լցնում։ Ինչի կպատրվի։ Ինչի՞ է, երբ որ Նիկոդեմոսը գալիս է Տիրոջ մոտ, ասում է, բա ինչ անենք, բա ո՞նց է լինելու, ասում է, մարմնից ծնվածը մարմին է, հոգուց ծնվածը հոգի։ Հալելույա։ Մենք այսօր մանրամասն նայելու ենք տարբերությունը, մանրամասն խոսելու ենք պայմաններից, որպեսզի դու այլևս նոր ուխտում հին ուխտի պայմանով չապրես։ Ատենց կարող է, այն որ ամերիկական ասացվածք կա, կույրը տարին մի անգամ ընկույզի հանդիպում է, Անդրովոմագնա ասում, սենց միամիտ վայպում ընկույզ, ես ինչ ճիշտ է ես գնում, չէ, կարող է ստացվի տենց ինչ-որ բան, երբ որ դու նոր ուխտում ապրում ես հին ուխտի պայմանով, միամիտ, տենց միամիտ աշխարհիկների մոտ էլ է ստացվում հրաշքներ, տենց է թե չէ, բայց եթե դու սովորես, տենց չի, միամիտ աշխարհիկների մոտ ավելի շատ հրաշքներ ստացվում, սիրելիներս, դրա համար եկեք մենք նոր ուխտում ապրենք նոր ուխտի պայմանով, ոչ թե հին ուխտի պայմանով, հալելույա, ոչ թե անենք, որ անի Տերը, այլ հավատանք, որ արածա, որպիսի ընդունենք։ Դուք ասես, այդքան էլ տարբերություն չկա, ահռելի տարբերություն կա, ահռելի տարբերություն կա, երբ որ դու փորձում ես քո գործերով Աստծուն շարժես, սա հին ուխտն է, նույն ծոմը, երբ որ դու փորձում ես քո ծոմով Աստծուն շարժես, ես մի քիչ խիստ եմ խոսում ես մասին, ասում եմ, այսինքն օլորիկ է Աստծու ձեռները, այն որ չի ուզում Աստված մեր երկիրը բժշկի, ասենք սենց պատերազմա, Աստված չի ուզում այդ պատերազմը խաղացնի, ասում եք եկեք աղոթենք, որ Աստված ուզի, աղոթում ենք, չէ, լավ չի ուզում, եկեք հազար հոգով աղոթենք, չէ, եկեք լացելով աղոթենք, ծնկած աղոթենք, չէ, ծոմ, վսյո, արդեն այդ վերջ էլի, թևերը ոլորեցինք, բայց տենց չի, սիրելիներս, թե Աստված արելա, երբ որ դու ծոմ ես պահում, դու քո մարմինը ճնշում ես, որպեսզի հոգիդ ընդունի, այն ինչ որ Աստված արդեն արելա, որպեսզի ճանապարհները բացվեն, դա էլ է հին ուխտյան մտածելակերպ, ասում է հենա ես Տերը տենց էր ծոմ պահում, հա բա դա հին ուխտում էր, դա հին ուխտի պայմանն էր, որ ես անեմ, որ դու էլ անես, նոր ուխտի պայմանը որն է, հավատքը, հալելույա, ընդունում եք, թե դժվար է, գիտեք բաներ կա, երբ որ մենք տարիներ շարունակ լսել ենք այսպես, որ նոր ուխտը սկսում է Մաթևոսով, հենա գրած է նոր գտակարան, հա գրած է նոր գտակարան, շատ լավ է, որ գրած է,
Որովհետև դա սկիզբն է։ Եկեք սենց բացատրեմ, նայեք։ Եկեք սենց բացատրեմ, ամեն, կտակը մահով է հաստատվում։ Եթե չկա մահ, չկա կտակ։ Բայց գիտեք, իմ մոտ ոնց է, ես ոնց եմ հասկանում։ Ժողովարանը մի օրենք է դնում, ոնց որ քննարկման։ Բայց օրենքը ուժի մեջ է մտնում այսին ժամանակ, չէ՞, օրենքը դրվեց, սկսվեց, Հիսուսը ծնվեց, անցումն է հին ուխտից նոր ուխտ, բայց օրենքը ուժի մեջ է մտնում այսին ժամանակ, խաչով։ Այսինքն նոր ուխտը ուժի մեջ է մտնում խաչով, մահով, գտակարարը մահացավ, նոր ուխտը սկսվեց։ Ու եթե այդպես է, ու այդպես է, ապա մենք պիտի հասկանանք Տեր Հիսուսը իր ուսմունքները, որը ում ինչ է սովորացրել։ Սա ուսմունքը, սա խոսքը, որ ինքը սովորացնում է օրենքի տակեղող մարդուն, սա խոսքը, որ ինքը սովորացնում է իր աշակերտներին, ովքեր վաղը վերստին ծնվելու են, ու իրանք հասկանալու են դա։ Եկեք, շատ եմ ուզում Երրորդ գլուխը կարդանք Հովհաննեսի, որպեսզի ձեր համար ավելի պարզ լինի։ Երրորդի առաջինից, Հովհաննես 3:1, Փարիսեցիներից մի մարդ կար, անունը Նիկոդեմոս, հրեաների իշխան, սա գիշերով եկավ Հիսուսի մոտ և նրան ասեց. Ստեղ ոչ մի բառ պատահական չի։ Ռաբի, գիտենք, որ Աստծուց ես, գիտենք մենք, Փարիսեցիներով, գիտենք, լավ էլ գիտեին։ Ինչ է Սուրբ Հոգու հայհոյությունը, երբ է Հիսուսը ասում, Սուրբ Հոգու հայհոյությունը էսա, էսա, պիտի կոնտեքստը կարդակ։ Երբ որ Հիսուսին հստակ, ասում են, դու դևերի իշխան Բեղզեբուղով ես անում։ Ինքը ասում է, բոլոր մեղքերը կներվի, բայց Սուրբ Հոգու հայհոյությունը չի ներվի, այսինքն գիտենք, գիտակցաբար մերժում են իրան, հասկանալով, որ ինքն է, գիտենք, բայց ձեռք չի տալի։ Մեր պես չի, մեզանից չի, իրանք գիտակցաբար մերժում են իրան։ Լավ, շարունակենք, որովհետև ոչ ոք չի կարողանել այն նշանները, որոնք դու ես անում, եթե Աստված նրա հետ չլինի։ Հիսուսը պատասխանեց նրան, ճշմարիտ, ճշմարիտ ասում եմ քեզ, եթե մեկը իվերուստ կամ վերստին չծնվի, չի կարող Աստծո թագավորությունը տեսնել։ Սա գործերից չի, սա հիմքը գործը չի։ Նիկոդեմոսը նրան ասեց, մարդ ինչպես կարող է ծնվել, երբ ծեր է, միթե կարող է երկրորդ անգամ իր մոր որովայինը մտնել և ծնվել։ Հիսուսը պատասխանեց, ճշմարիտ, ճշմարիտ ասում եմ քեզ, եթե մեկը ջրից և հոգուց չծնվի, չի կարող Աստծո թագավորությունը մտնել, չէ՞, հոգին Սուրբ, հոգին է ջուրը, Աստծո խոսքն է։ Այսինքն ստեղ նրա մասին չէ, որ եթե ջրով մկրտված չլինի, չի կարող փրկվի, ջուրը Աստծո խոսքն է։ Մարմնից ծնվածը մարմին է, հոգուց ծնվածը հոգի է։ Նոր ուխտը ինքը հոգու ուխտ է, հեսա մենք խոսենք, որ ինքը հայտնության ուխտ է։ Նոր ուխտում, հին ուխտում ոչ մեկի հոգին ակտիվ չէր, ոչ մեկ վերստին ծնված չէր։ Եբրայեցիների թուղթը կարդում ես, երբ որ հավատքի հերոսների մասին ախոսում, ասում է իրանք էս արեցին, էս արեցին, էս արեցին, բայց այդպես էլ խոստմունքը չստացան։ Ինչ խոստմունքի մասին, վերստին ծնունդի, Աստված ու մարդ միաձուլվելու, Սուրբ Հոգին մարդու մեջ ապրելու, որպիսի շնորհքի դարաշրջանում ու շնորհքի ժամանակահատվածում կարողանաս քաղես այն ամեն օրհնությունները, որ Աստծո շնորհքի մեջ է, նախ չպիտի ապրես հին ուխտի պայմաններով, անեմ, որ ինձանի Աստված, այլ պիտի ապրես շնորհքի, նոր ուխտի պայմաններով, պայմանով, հավատքով։ Միակ պայմանը նոր ուխտի հավատքն է, միակ վալյուտան նոր ուխտի հավատքն է։ Մենք Հայաստանում ունենք դրամական, չէ, Վրաստանում լարին է, Ամերիկայում դոլարն է, որպեսզի դու ինչ-որ բան ունենաս, դու պիտի դրամ տաս, որ ինչ-որ բան ունենաս։ Նոր ուխտի պայմանն էլ սիրելներս հավատքն է, հավատքն է, որպիսի ունենաս, դու կասես, Հովհ ջան, էլի մենք գցում ենք սա հավատքի վրա, բա նոր ուխտը հավատքի ուխտը, բա եթե չես հավատում են ամենին, ինչ-որ խաչի վրա կատարվել է, ոնց է դա գալու քո կյանք։
Իհարկե մենք մի օր խոսելու ենք հավատքից ու երկար ու հիմնային ու խոսելու ենք նաև անհավատությունից։ Բայց այսօր երբ որ ֆունդամենտալ մենք հասկանանք ուղտերի տարբերությունը ու պայմանների տարբերությունը, մեր մոտ մի հատ մեծ քար կդնենք իր տեղը։ Ամեն։ Խաչի վրա ավարտվեց հին ուղտը ու սկսվեց նոր ուղտը։ Ու դա հստակ Տեր Հիսուս Քրիստոսը հրճակում է։ 19:30-ում Հովանես ասում է կատարվեց կամ ավարտվեց։ Եկեք գնանք Գալատացի 4։ Երբ որ մենք խոսում ենք նաև մի խնդիր նույնպես կա, երբ որ հավատացյալը նոր ուղտի ինքը կարդում Աստվածաշունչը ու հանդիպում է պատվիրաններին, շատ կարևոր է, որ ինքը հասկանա ինչ պատվիրանների մասին է խոսքը։ Երբ որ խոսքը գնում է, երբ որ Տեր Հիսուս ասում է, ինձ սիրողը իմ պատվիրանները պահում է, Տերը չի խոսում Մովսեսի պատվիրանների մասին։ Սա կարևոր է, որ մենք հասկանանք սրանք, որտեղ երբ որ Տերը խոսում է Մովսեսի պատվիրանների մասին, Փարիսեցիներին պատմում ասում է, ձեր օրենքը չի ասում, կամ ասում է Մովսեսի օրենքում գրված է։ Ու ինքը պարտադիր նշում է։ Բայց ինքը ասում է, ինձ սիրողը իմ պատվերները պահում է։ Երբ որ նոր ուղտի հավատացելը կարդում է, ինձ սիրողը իմ պատվերները պահում է, ինքը անցում անում հին ուղտ ու փորձում է ապրի հին ուղտի պայմաններով։ Դա սխալ է։ Որտեղ նոր ուղտում մենք ունենք երկու պատվիրան, եւ սա է նոր պատվիրանը, որ ձեզ տալիս եմ, որպեսզի սիրեք իրար ու հավատաք նրա որդուն Հիսուս Քրիստոսին։ Ուրիշ պատվիրան մենք նոր ուղտում չունենք, սա է նոր պատվիրանը։ Նա, եթե սա նոր պատվիրան, նա ապա նա հին պատվիրան էր։ Ու ես հիմա ոչ թե խոսում եմ այն հին պատվիրանները չպահելու մասին, ես խոսում եմ, որ նոր ուղտի այս երկու պատվիրանը իրա մեջ ներառում է ամբողջ պատվիրանները։ Հին ուղտի ոչ թե 10-ը, այլ 630 քանիսը։ 632-ը։ Ապագա աստվածաբանները նստած են։ Ամեն։ Հասկանում եք, դրա համար է Տեր ասում, որ պատվիրանի լերումը սերն է։ Դրա համար ենք մենք հասկանում, որ եթե մենք սիրում ենք ու հավատում ենք, հավատքը բերում է այն ամեն ինչ, որ խաչի վրա է, հավատքը ինձ գործել է տալիս, որ ես գործեմ ըստ հավատքի, բայց եթե սիրում եմ, սերն էլ ինձ գործել է տալիս ըստ սիրո։ Ո՞նց կարամ ես գողանամ, եթե սիրում եմ։ Ո՞նց կարամ ես գողանամ, եթե հավատում եմ, որ ինքն է իմ մատակարարը։ Ո՞նտեղ կատարվել է իմ բարգավաճումը։ Ո՞նց կարամ ես բամբասեմ, եթե սիրում եմ։ Ո՞նց կարամ ես բամբասեմ, որ հասկանում եմ, որ ինքը իմ բարեխոսն է ու ամեն վարկյան ինձանից բարեխոսում է։ Դրա համար, երբ որ մենք կենտրոնանում ենք ոչ թե հին ուխտի պատվիրանների վրա, այլ նոր ուխտի սիրո ու հավատքի, ինքը ամեն բան իր մեջ ներառում է։ Ամեն։ Դրա համար մենք պիտի տարբերենք հինը նորից, սիրելիներս։ Լավ, Գաղատացի 4:4-5. Բայց երբ ժամանակը լրացավ, ընդհանրապես ես ուղղակի խորհուրդ եմ տալիս Գաղատացիների թուղթը կարդալ, որովհետև այս թեմայի վրա հին ուղթ, նոր ուղթ, լրիվ Գաղատացիների թուղթը ամբողջացնում ասա, որովհետև Պողոս առաքյալի կռիվը հենա Գաղատացիների թղթի մեջ են հիմա։ Պողոս առաքյալի կռիվը ամբողջ, այս է եղել։ Այն որ մեկ-մեկ ասում են, լավ, քո կռիվը ո՞ն, ասում եմ, ուրիշ կռիվ չունեմ, նույն այն, ինչ որ Պողոսն է իր թղթերի մեջ, որ հասկացեք, այն որ պետքի հին ուղտ գնալ, պետքի օրենք պահել, այդ օրենքը տրված է ձեր սրտերի մեջ, գրված է, ու հլը հարց է, որ օրենքն է ձեր սրտերի մեջ գրած, նոր ուղտի թե հին ուղտի, չնայած որ նոր ուղտինը գրած է, հին ուղտինն էլ մեջն է, որ հին ուղտինը գրած է, նոր ուղտինը մեջը չի։ Բայց երբ ժամանակի լրում եկավ թարգմանությունը կասի, իմ թարգմանությունը, բայց երբ ժամանակը լրացավ, Աստված ուղարկեց իր որդուն, որ ծնվեց կնոջից, ծնվեց օրենքի ներքո, օրենքի տակ, նպատակով,
Հիսուս Քրիստոսի կյանքի ընթացքը եղել է օրենքի տակ, այսինքն եղել է օրենքի ժամանակաշրջանում։ Ինքը օրենքի ժամանակահատվածում է ծնվել։ Հալելույա։ Ու ինքը օրենքը ամբողջական ավարտել է, որպեսզի տան օրոխտը, որպեսզի օրենքը գրի քո սրտի մեջ։ Ու հաջորդ խոսքը, որ օրենքի, նորից եմ կարդում, բայց երբ ժամանակը լրացավ, Աստված ուղարկեց իր որդուն, որը ծնվեց կնոջից, ծնվեց օրենքի ներքո, որ օրենքի տակ եղողներին փրկի, փրկագնի, որպեսզի որդեգրությունը ընդունենք, որ օրենքի տակ եղողներին փրկագնի, որպեսզի ինչ անենք, որդեգրությունը ընդունենք։ Ու մասին է խոսում Պողոս Առաքյալը, օրենքի տակ եղողների։ Ում փրկագնեց Տեր Հիսուս Քրիստոս, ովքեր օրենքի տակ էին, որպեսզի իրանք որդեգրություն ընդունեն, որտեղ օրենքի տակ որդեգրություն չկար, օրենքի տակ օրենքը ծառայության հոգին էր։ Դրա համար է Հիսուսը իր աշակերտներին ասում է, դուք չգիտեք ինչ հոգով եք, ասում է, մի հատ բերենք կայծակը, բանը, հին ուխտի հոգինա, դատապարտության հոգինա։ Ու ինչ եղավ, ինքը փրկագնեց օրենքի տակ եղողներին ու որդեգրության հոգին տվեց, որդեգրեց, երբեմնի ծառան դարձավ որդի, կծվեց Աստվածային էությանը, մտավ Աստծո ընտանիքի մեջ։ Արքայությունը, սիրելիներս, հրաշալի բան է, որտեվ արքայության մեջ, երբ որ օրինակ Անգլիայի արքայությունն էս, նայեմ, այնտեղ թագուի է, չէ, թագուի ու հպատակներ, թագուի իր փոքր ընտանիքը, պրինցը, բան, պրինցեսա ու մնացածը հպատակներ, բայց Աստծո արքայության մեջ տենց չի, թագավոր ու որդիներ, ու բոլորն են որդի, դուք հասկանում եք ինչ արել Տերը, ոնց է փրկագնել օրենքի տակ եղողներին ու ոնց է որդեգրել, հպատակներ չկան, բոլորը որդիներ են, տենց թագավորություն երկրի վրա գոյություն չունի, դա Աստծո թագավորությունն է, մի թագավոր ու մնացածը որդիներ, ինչի, որտև մի որդի դարձավ սերմ, ցանվեց, անցած անգամ խոսել եմ, անցած ծառայությանն եմ այդ մասին խոսել, որպեսզի մենք որդեգրվենք, որովհետև Քրիստոս մեր մեջ, մենք էլ Քրիստոսում, ամեն, հալելույա։ Եկեք մի գլուխ հետ գնանք, Գաղատացից 3-ը գնանք, այսինքն ինչ եղավ, մենք փրկագնվեցինք օրենքից, մենք էլ օրենքի տակ չենք, օրենքի տակ եղողներն էլ օրենքի տակ չեն։ Գաղատացից 3:23, մինչև 29-ը, ինչի օրենք, ես խոսել եմ ես մասին, որ օրենքը նրա համար է, ուրեմն ինչ օրենքը վատն է, երբեք, ուրեմն օրենքը բարի չի, բարի է, օրենքի նպատակն էր ուրիշ, ինչի կարիք կար փրկագնել մարդուն օրենքից, որտեղ օրենքի նպատակը մեղքը ցույց տալն էր, մեղքը, մեղքին մեղք ասելն էր, որտեղ չկա օրենք, չկա մեղք, օրենքը եկա, որպեսզի մեղքը մեղք դառնա, ուրեմն ինչ օրենքը վատն է, ոչ, օրենքը բարի է, բայց տեսեք, երբ որ եկավ օրենքը եղավ դաստիարակ ու մեզ ինչ արեց, կպցրեց Քրիստոսին, երբ որ մենք բռնեցինք Քրիստոսի ձեռքը, էլ մենք դաստիարակի կարիքը չունենք։ Դրա համար ես ուզում եմ այստեղը մենք իրար հետ կարդանք, որպեսզի քո մոտ ավելի պարզ լինի, 3:23 Գաղատացիների ամբողջ 3-րդ գլուխը կարելի է կարդալ, ուղղակի ժամանակ չունենք, դրա համար 23-ից եմ կարդում, երբ դեռ հավատքը չէր եկել, օրենքի տակ փակված պահվում էինք, Պողոս Առաքյալը խոսում է Իրանից, Հռոմեա լինելով հրեա, հրեայից, ինքը հրեայի տեսակետից է խոսում, նայեք, երբ դեռ հավատը չէր եկել, հավատքը, նոր ուխտի պայմանը որն էր, հավատքը, այսինքն նոր ուխտի պայմանը չէր եկել, երբ դեռ հավատքը չէր եկել, օրենքի տակ փակված պահվում էինք այն հավատքի համար, որ պիտի հայտնվեր։ Ես
Ինչի առաջուց խոսեցի, հետո այս խոսքերը կարդացի, որպեսզի քո մոտ այս լույսով հիմա դու նայես, որպեսզի հասկանաս հիմա ինքը խոսում է նոր ուխտի պայմանի մասին ու հին ուխտի պայմանի մասին, հին ուխտի պայմանը օրենքը պահելն էր, նոր ուխտի պայմանը հավատքն է, ու Հիսուս եկավ հին ուխտի պայմանից քեզ փրկագնեց ու դարձրեց որդի, ու եթե դու փրկագնվել ես հին ուխտի պայմանից օրենքը պահելուց ու դարձել ես որդի, ու հիմա քեզ էլի տանում մցնում ես հին ուխտի օրենքը պահելու մեջ, դու անարգում ես Քրիստոսի կատարած գործը, սրա համար է Պողոս ասում, ով անմիտ գաղատացիներ ես գլխի առաջի մասին, ես ինչ եք անում, դուք փրկագնվեցիք օրենքից, այդ լուծից, որ չպայեք, եկաք ազակստեղ, դու հիմա ես սրա վրա խաչ ես քաշում Քրիստոսի կատարած գործի, էլի մտնում ես, որ օրենքը պահես, ինչի որ արդարանաս, գիտեք ինչի է տենց, մարդու մարմինը, ինքը պիտի ինչ-որ բան անի, որ զգա, որ ինքը ինչ-որ բան է, որտեվ ինքը ծնվել է, դու պիտի գնաս աշխատես, որ ունենաս, քեզ պիտի հինգ դնեն, որ սենց գաս տուն, այ որ երեք են դնում, սենց ես գալի տուն, հիմիկվա գնահատականները մի քիչ ուրիշ է, քեզ պիտի գովան, որ սենց, հասկանում եք, չէ, դու պիտի անես, մարդու մարմին ինքը զգայական է, այն մարդիկ, ովքեր շնորհքից անցում են անում օրենքի տակ ու փորձում են օրենքը պահեն, որպեսզի իրանք իրանց ինչ-որ բան համարեն, այ ես ծառայեմ, որպեսզի կայացած ինձ համարեն, այ երբ որ ես ծառայում եմ, ես դեմ չեմ ծառայությանը, մեզ լիքը ծառայողներ են պետք, ես դեմ եմ ինչ-որ բան անելով, արդարանալուն կամ արդարության զգացումը ունենալուն կամ Աստծուն հաճելի լինելու, այ ես որ սենց եմ անում, Աստծուն հաճելի եմ, այ ես որ երգում եմ, Աստծուն հաճելի եմ, երբ որ ես չեմ երգում, Աստծուն հաճելի չեմ, բա ինչ ես, ես նայում եք, ասում եմ յախք, այդ ո՞նց եղավ, որ քո գործերով ես դու դառնում Աստծուն հաճելի, ոչ թե Քրիստոսի թափած արյունով, բա եթե դու քո գործերով ես Աստծուն հաճելի, կարողա դու ես արյունն ես անարգում նոր ուխտի, ամեն, ես նույն քեզ ես ցույց տամ, որ ստեղից չմտնես դու ստեղ էլի, շնորհքից չմտնես օրենքը պահելու մեջ, ու Պողոս առաքյալի կռիվ ես է եղել, դրա համար ամբողջ գաղատացիների թուղթը գնացեք ուղղակի հանգիստ կարդացեք սիրելիներս, մենք մինչև հաջորդ ծառայությունը մի շաբաթ ժամանակ ունենք, շաբաթ կիրակին հանած 5 օր, լավ կիրակին հանած 6 օր, օրը մի գլուխ հանգիստ կարդացեք, մարսեք, հասկացեք, ու հավատում եմ, որ այս ամենը ձեր համար պարզ կլինի, ամեն, շարունակենք, ուրեմն օրենքը մեր դաստիրակը եղավ 24-րդ խոսքն եմ կարդում, մեզ Քրիստոսին բերելու, որ հավատքով արդարանանք, օրենքը մեր համար դաստիրակ եղավ, մեզ բերեց Քրիստոսին, ու ստեղ մենք արդեն հավատքով արդարացանք, օրենքով չարդարացանք, անցած ծառայության էլի խոսել եմ ես մասին, օրենքով արդարանալու ու հավատքով արդարանալու տարբերությունը, բայց երբ հավատքը եկավ, այլևս դաստիրակի տակ չենք, այսինքն երբ որ ստեղից իմ դաստիրակը օրենքը, ինքը վատը չի, ինքը անպետք չի, ինքը իրա գործողությունը չի ավարտել սիրելիներս, ինքը աշխատում է ցույց տալով մեղքը, բայց երբ դու կպար Քրիստոսին, ինքը ավարտեց իր գործողությունը քո համար, բայց ինքը աշխատելու է այն մարդու համար, ով դեռ չգիտի, որ ինքը մեղավոր է, ու ասում է, ես մրջուն էլ չեմ տերորը, ես խիբ ինչի պետի ապաշխարեմ, ինչի պետի Հիսուսին տեր ընդունեմ, ասում ես մրջուն չես տերորը, բայց մի հատ կնոջ ցանկանալով ես նա, հա դե էդի մեղքա, ու ցույց ես տալիս օրենքով, իրան բերում ես ընկետին, որ ինքը մեղավոր է, ինքը ընդունում է Հիսուսին, օրենքը դառնում է դաստիրակ, բռնում է իր ձեռքը, տանում է Հիսուսին, ու օրենքը արդեն դադարում է իր համար գործելուց, նույն բանն է ասում Պողոս առաքյալը, բայց երբ հավատքը եկավ, այլևս դաստիրակի տակ չենք, այլևս օրենքի տակ չենք, այսինքն կարիք չկա հիմա օրենքը պահել, այլ ապրել հավատքով, որովհետև բոլորը 18-որդիներ եք Քրիստոս Հիսուսին հավատալու միջոցով, ամեն,
Որովհետև բոլորդ, որ Քրիստոսով մկրտվեցի, Քրիստոսին եք հակել անցած թեմանը։ Մենք միշտ անցումներ ենք անում, որ դուք չմոռանաք, վերհիշեք, չնայած հասած այդ մոռանալու բան չի։ Այլևս Քրիստոս Հիսուսի մեջ ոչ հերյակա, ոչ հույն, ոչ ծառա, ոչ ազատ, ոչ արու, ոչ էկ, նորից այն մարդկանց համար, ովքեր քույրիկների ծառայությունը մի քիչ նվաստացում են, ոչ արու, ոչ էկ, որովհետև դուք ամենքդ մեկ եք Քրիստոս Հիսուսում, մեկ եք, ինչի, որտև նոր արարած եք։ Չկա նոր արարած ու հի ու նոր արարած, բոլորը նոր արարած, այնք նոր արարած ու հի է, չէ, բոլորը նոր արարած են, չկա արու եք, չկա հերյա հույն, դե հերյաները մի տեսակ ուրիշ են, Աստու զավակը ունի դիրք, Աստու ժողովուրդը նույնպես ունի դիրք, բայց Աստու զավակի դիրք ավելի բարձր է, իրանք ընտրված ազգ են, դու որդի ես։ Եվ եթե դուք Քրիստոսում եք, ուրեմն Աբրահամի զավակ եք եւ խոստման համաձայն ժառանգներ, ես էլ վերջի պեչատը, ամեն, հալելույա, փառք Տիրոջը։ Ռոմեացի 9:30, ոչինչ որ շատ խոսքեր ենք նայում, գիտեք, կարելի է ոգևորել, ոգևորված գնաս ու մոռանաս, ինչի էիր ոգևորվել, մինչև հասնես տուն երթուղայինի մեջ կամ տաքսում ես, արդեն մոռանաս, ոնց որ ոգևորված են, բայց տենաս ինչից էի ոգևոր, ավելի լավ ոսմունքային ֆունդամենտալ սենց հերթով լինի, որպեսզի դու ամեն այդ քարն էլ դրվի։ Ռոմեացի 9:30-33, Հալելույա, մի քանի խոսքել կնայնք ու վերջ։ Ես հետաքրքիր թարգմանություն է շատ, անցածը չի, ես ուրիշ թարգմանություն է, էլի, ես սիրում եմ տարբեր թարգմանություններից օգտվեմ, էլի շատ հետաքրքիր թարգմանություն է, տեսեք, 30-ը, Ռոմեացիսին 30-ը, Արդ ինչ ասենք, որ հեթանոսները, որոնք արդարությունը չէին փնտրում, արդարություն ստացան։ Ովքեր են արդարություն փնտրում, ովքեր օրենքի տակ են, օրենքը պահում են, որպեսզի օրենքով արդարանան, քանցած անգամ խոսել ենք, չէ, որտեվ օրենքի արդարությունը օրենքը պահելուց էր։ Այսինքն օրենքի արդարությունը օրենքը պահածի արդարությունն էր, ով օրենքը պահել էր, ինքը արդար էր համարվում։ Հիմա մենք ունենք օրենքը պահողի կամ պահածի արդարություն արդեն, որտեղ Քրիստոսը մեզ դարձրեց արդար, մենք ունենք Քրիստոսի արդարությունը, դա օրենքը պահածի արդարությունն է։ Բայց նայեք ինչ ասում ստեղ, շատ հետաքրքիր ասում Պողոս Արաքալը, արդ ինչ ասենք, որ հեթանոսները, որոնք որ արդարությունը չէին փնտրում, արդարություն ստացան, արդարություն, որ հավատքից է։ Մենք խոսեցինք արդարություն, որ գործերից է, արդարություն, որ հավատքից է։ Ասում է, այն հեթանոսները, ովքեր արդարությունը չէին փնտրում, իրանք ստացան այդ արդարությունը, որը, որով որ հավատքից էր։ Ոնց, որովհետև հավատացին նրան, ով ամբողջ օրենքը պահեց, ու իրանք ընդունեցին արդեն օրենքը պահածի արդարությունը։ Աստծո աչքերում իրանք արդեն օրենքը պահած են։ Իրանք արդար են այնքան, ինչքան Քրիստոսն է արդար։ Դուք ասես ամեն ծառայությունից արդարությունից ես խոսում, ֆունդամենտալ է, շատ կարևոր է, որպեսզի դու հասկանաս, թե ով ես դու Քրիստոսում։ Այն մարդիկ, ովքեր չեն հասկանում արդարությունը, այդ մարդիկ են, որ հեշտ կարան մեղքի մեջ ընկնեն, որտեւ իրենք չեն հասկացել իրանքով այն։ Իսկ այն, ասում են, դե շնորհքը հասկացած մարդը մեղքի մեջ ընկավ, հնարավոր չի։ Շնորհքը ու արդարությունը հասկացած մարդը, երբ որ մարդ հասկանում է, ով է ինքը Քրիստոսում, ինչ գին է վճարված իր արդարության համար, ինքը միշտ այդ պտուղն է բերելու։ Այս շնորհքը չհասկացած մարդը ու արդարությունը չհասկացած մարդը, ինքը հեշտ կարա մեղքի մեջ ընկնի ու ապրի։ Բայց Իսրայելը, նորից ասում են մարդիկ, ովքեր չեն սպասում այդ արդարությունը, արդարությունը ստացան, որ հավատքից է, 31-րդ խոսք։ Բայց Իսրայելը, որ արդարության օրենքներ փնտրում կամ օրենքի արդարություններ փնտրում, որպեսզի քեզ ավելի հասկանալի լինի, օրենքի արդարությանը չհասավ։ Ասում է, այս հեթանոսները, ես ու դու,
Vor ce înc pentru martăciu? Menk înc gideng, înc oreng, înc astvat, înc vor asumen astvat scas, mei te ievi eli, ce manam, ca ira amar, înc înc. Ca loga du mici ce aveli havate cele să vei, ești ce pentru el oreng e artăciune. Asuma pe țărianele vor pentru mei în oreng e artăciune, ai simt că nirean coreng ne împau, vor pisi oreng cu varta, dar n-ai, irean ce artăciune, nici vor te fi ca loga țăm, voci mec. Ոչ մեկ չկարողացավ որ ենք ապել։ Իսկ դու որ չէիր փնտրում այդ արդարությունը, դու արդարացար, դու կասես պարադոքսա, որովհետև նոր ուխտը, սիրելիս, հավատքի ուխտա։ Քո արդարությունը եկավ հավատքից Քրիստոսի կատարած գործի հանդեպ։ Իրանց արդարությունը չեկա, որովհետև իրանք օրենքը չկարողացան պահել։ Ու հիմա եթե դու այս դիրքից արդեն արդարի դիրքից փորձում ես օրենքը պահես, նորից օրենքը պահածի արդարությունը ստանաս, դու քո դիրքից իջնում ես։ Դրա համար ասում, դուք ինչ օրենքը պահելով արդարացաք կամ փրկվեցիք օրենքի գործերից, որ հիմա էլ ուզում եք տենց շարունակեք։ Սա շատ կարևոր է։ Եթե դու հավատքով ես կանգնել ես դիրքին, եթե դու հավատքով ես ընդունել ես արդարությունը, ու հիմա փորձում ես, շատ հավատացյալներ այսպես են անում, ու հիմա փորձում ես քո ես դիրքը պահես, օրենքը պահելով, այսինքն սրբությամբ, ես չանեմ, ես չանեմ, ես չանեմ, ես չանեմ, ես չանեմ, ես չանեմ, դու ընկնում ես ես դիրքից, որովհետև դու հավատքով ես տեղ կանգնել, ոչ թե գործերով, հավատքով էլ շարունակի, ոչ թե այս գործերը թող լինեն պատճառ քոնդեղ մնալուն, այլ այստեղից հավատքով շարունակի, քո սրբությունը պիտի լինի հետևանք քո արդար դիրքի, ոչ թե պատճառ, քո սրբությունը քո արդարության հետևանքը պիտի լինի, ոչ թե պատճառը. Դուք ասես երկու տարբերակում էլ սուրբ ենք ապրում, երկրորդ տարբերակում դու անարգում ես Քրիստոսի կատարած գործն ու արյունը, ու սա վտանգավոր տարբերակա։ Ամեն։ Դու ստեղ փորձում ես վաստակես, դու ընդեղ ապրում ես այդ դիրքից, դրա համար այստեղ չի հաջողվում, սա է նոր ուխտում հին ուխտի պայմանը։ Մի քիչ բարդ է, բայց եթե թույլ տաս Տերը գտնի, եթե թույլ տաս ինք հայտնությամբ կընդունես, կամ գնա մի հատ էլ լսի, բայց ես ուզում եմ, որ դու սա հասկանաս, սա է նոր ուխտում ապրել հին ուխտի պայմանով, ստեղից ապրեք, ամեն։ Բայց Իսրայելը, որ օրենքի արդարությունը փնտրում էր, օրենքի արդարությունը չհասավ, ինչի, քանի որ հավատքից չէր, ախր պարզ է Պողոս Առաքյալը բացատրում, ուղղակի մինչև այն հիմքը չդնե, ես չէի հասկանա։ Ինչի, քանի որ հավատքից չէր, այլ ինչից, գործերից, ստեղ հավատքից է, գործերը արդյունքն է հավատքի, ստեղ գործերից է, ու Իսրայելը չհասավ, որովհետև հավատքից չէր, այլ գործերից էր։ Մենակ ես եմ ոգևորված, ալելույա։ Սիրելիները, սրանք մարգարիտներ են ես հայտնությունները, ես քարոզում եմ, ես հայտնություն եմ ստանում։ Ինչպես գրված է, ահա ես Սիոնի մեջ գայթակղության քար և գրորվելու վեմ եմ դնում, և նրան հավատացողը ամոթով չի մնա։ Ոմանց համար, այո, խաչը գայթակղության քարա ու գլորման վեմ, ոմանց համար խաչի քարոզչությունը հիմարություն է։ Այ ախպեր, մեր գործերով այս ինչ ես խոսում։ Չէ, իրա կատարած գործով է։ Ես խոսում եմ իրա կատարած գործի մասին, դուք խոսում եք ձեր գործերի մասին, դրա համար է խաչի քարոզչությունը ոմանց համար հիմարություն։ Հին ուխտի հիմքը գործերն են, նորին հավատքը, նոր ուխտը հայտնության ուխտը, հին ուխտը գործերի ուխտ էր, նոր ուխտը հայտնության հոգիա։ Հին ուխտը դու գործում էր, ընդեղ քո հոգին ակտիվ չէր, նոր ուխտը դու ընդունում ես հոգով, նայք, տարբերություն կա ներսից դուրս ու դրսից ներս,
Nor ucht inca nersit hokuț, șunț u marmin. Vorovetev hokum amen inch catarvața, ete șmec milenet masen caruzeț. Կյանքի աստվածը պաշտության համար մեզ ամեն բան տրված է։ Երրորդ Հովհաննես 2, սիրելիս, աղոթում եմ, որ բարգավաճես, օրհնված լես, ինչպես քո հոգին օրհնված։ Այսինքն ստեղ ամեն հարց լուծված է նրա պատճառով, խաչի։ Հիմա նոր ուխտը ներսից դուրս է։ Ու ներսից դուրս մտքի նորոգությունն է, միայն այն ծորակը, որ բացվում է, որ քո հոգու օրհնությունը կամ բժշկությունը գալիս է քո մարմնի մեջ կամ ֆիզիկական աշխարհ։ Հին ուխտում հակառակներ։ Հովհաննես 3:1-8 նոր կարդացինք, եթե հիշում եք, վերստին ծնունդի մասին է, նոր ուխտը վերստին ծնունդի ուխտ է։ Եբրայեցի 8:8, որպեսզի ավելի պարզ լինի ուխտերի բաժանումը, բացեցիք, կարդանք իրար հետ։ Դրա համար նրանց հանդիմանելով ասում է, ահա օրեր կգան, հանդիմանելով է ասում, հետաքրքիր է շատ տերը։ Ահա օրեր կգան, ասում է տերը, երբ որ ես նոր ուխտ կկնքեմ Իսրայելի տան և Հուդայի տան հետ, եթե նոր ուխտ, ապա այն ուխտը հին ուխտ էր, պարզ է, եթե նոր, ապա հին, որովհետև եթե այն առաջինը անթերի լիներ, չէ, մի հատ հետ գնացի, փոխանակ առաջ գնեմ, վերջում այդ մասը էլի կկարդանք։ Ոչ այն ուխտի պես, որ նրանց հայրերի հետ արեցի, այն օր, այսինքն այս ուխտը, այն ուխտի պես չի, այնի հիմքը գործերն է, հին ուխտը, սրա հիմքը հավատքն է, դրա համար է շեշտադրում Տեր, ասում է, այս ուխտը այն ուխտի պես չի, այս ուխտի պայմանը հին ուխտի պայմանը չի, եթե պիտի նույնը լիներ, ինչ իմաստ ուներ կնքել, էլի ուխտ, տենց է թե չէ, ու հեսա ասում է ինչի, երբ նրանց ձեռքից ոչ այն ուխտի պես, որ նրանց հայրերի հետ արեցի, այլ այն օրը, երբ նրանց ձեռքից բռնեցի եգիպտացիների երկրից հանելու համար, որովհետև նրանք չմնացին իմ ուխտի մեջ, և ես էլ անհոգ եղա նրանց նկատմամբ, ասում է Տերը, որովհետև սա է այն ուխտը, որ կհաստատեմ Իսրայելի տան հետ այս օրերից հետո, ասում է Տերը, ես կտամ իմ օրենքները նրանց մտքի մեջ, և նրանց սրտերի վրա կգրեմ դրանք, կլինեմ նրանց Աստված, և նրանք կլինեն իմ ժողովուրդը։ Այսինքն ինչ կատարվեց, ծառան դարձավ ժողովուրդ, օրենքը տախտակների վրայից գրվեց սրտիդ մեջ, դրա համար եմ ես իմ ասում, կարիք չկա մենք ստեղ ունենանք օրենքը գրած, դա մեր սրտի մեջ է գրված, մենք ունենք մտերիմ մարդիկ, ովքեր ունեն եկեղեցում օրենքը գրած, խնդիր չի, մենք չունենք, մեր մոտ սրտի մեջ է, հիմա իրանք ասում են, մեր մոտ էլ ասրտի մեջ, բայց նարսյակի թու աչկիս մոտ լինի, աչկիս առաջ լինի։ Բա որ օրենքն է մեր սրտի մեջ, եթե սիրո ու հավատքի օրենքն է իմ սրտի մեջ, ուրեմն այն բոլոր պատվիրանների իմ սրտի մեջ է, որովհետև Աստծո սերը իմ սրտի մեջ սփռվել է, ամեն, Սուրբ Հոգու, որտեվ ես հավատքի օրենքը ունեմ, որտեվ նոր ուխտի օրենքը ազատության օրենքն է, թագավորական օրենքն է, նոր խոսանք այդ մասին, հավատքի օրենքն է, սիրո օրենքն է, նոր կյանքի հոգու օրենքն է, նոր ուխտի օրենքը, սրանք նոր ուխտի օրենքներն են։ Շարունակությունը ինչ է ասում, և նրանց ոչ մեկ չի սովորեցնի իր ընկերոջը, և ոչ էլ մեկը իր եղբորը ասելով ճանաչիր տիրոջը, որովհետև բոլորը կճանաչեն ինձ, նրանց փոքրից մինչև մեծը, ինչի, որտև մասնակից կլինեն իմ էությանը, որովհետև ես կգամ ու իրանց մեջ կբնակվեմ իմ հոգով, մենք խոսում ենք, կարիք չի լինի գնանք ասենք, բայց հարցը ո՞նց անենք, եղբայր ջան, քույրիկ ջան, դու հասկանալու ես, ասում այն օծությունը, որ ձեր մեջ է, ինքը կսովորացնի, իհարկե կարիք կա, որ դու ունենաս ավակ, հովի, վերակացու, որպեսզի իրան հարցնես, խորհուրդ հարցնես, բայց երբ որ դա դառնում է անպայման, ու դու ոչ թե գնում ես տիրոջ մոտ, այլ գնում ես կներեք Վալոդ եղբոր մոտ, հենց Վալոդանով մարդ կա, ստեղ էլ չենք ասի Վալոդ եղբայր, դա լինում է ոնց որ օրինաչափություն, դա պիտի բացառություն լինի, ոչ թե օրինաչափություն, Վալոդ եղբայր, հիմա ես iPhone առնեմ, թե Android, Վալոդ եղբայր, աղիքով նրբերշիկ, թե կանադական,
Ce, sirelin, valdech pe el cu gorce în zara cearche, vor întrem. Hasca numec? Valo dech pe el cu amar ce haci pe sirelis. Hisus n-a haci pe el. Hisus se ghidi. Anțeală, nerca nu apăgă. Incna amena ghete. Te-a amara hosca, sumel care e cilini. Vorovete, evneranți anorenunțiunere că nerem, evneranți merche nu anorenunțiunere, ele vezi ce mi și. El paterea sunt că nerem, neranți anorenunțiunere, et ca nelciști. El paterea sunt că nerem, neranți anorenunțiunere. Hele, inuchtum, s-a host munca, noruchti hamar. Nor aselov ai naracine hănațreți, iscaim vor hăna numa țărea numa, ev mote verea na lung. Այսինքն ինքն առաջինը վերացավ, հնացավ, զերացավ, ու մենք հիմա նոր ուխտի մեջ ենք, այս ուխտի մեջ այն պայմանով չենք ապրում սիրելիներս, ամեն, նոր ուխտի հիմքը Աստծու սերն է, ու Աստծու գործը հասկանալն է, ու այդ ամենը ընդունել հավատքի միջոցով, նոր ուխտի հիմքը Աստծու սերը ու Աստծու գործը հասկանալն է, Աստծու գործը սա է. Խաչը, ինչ արեց Քրիստոս խաչի վրա։ Աստուծո սիրոց ես խոսել եմ հենց առաջից առաջություն, Աստված մեզ սիրում է անպայման սիրով, Աստուծո սերը չունի պայման, ինքը քեզ չի սիրում, քանի դեռ դու իրա ոտը չես տրորել, ինքը քեզ չի սիրում, քանի դեռ դու արդեն երկու գլուխ ես կարդում, այն ժամանակ վեց գլուխ էիր կարդում, պեչի դու քո գործերով Աստուծո սիրո վրա ավելացնես, պեչի դու նենց բանանես, որ Աստված քեզ ավելի շատ սիրի, պեչի դու նենց բանանես, որ Աստված քեզ ավելի քիչ սիրի, Աստծո սերը քո գործերից չի, իրա որոշումից է, որովհետև ինքն է սեր։ Եթե Աստծո սերը քո գործերից լիներ, ինքը սեր չէր լինի։ Նոր ուխտ է, ինքը սիրո ուխտ է, երբ որ դու հասկանում ես Աստծո սերը, երբ որ դու հասկանում ես իրա կատարած գործը, ու երբ որ դու հավատքի միջոցով ընդունում ես այն, ինչ որ ինքը արել է։ Հին ուխտի եթեն նոր ուխտում դարձավ, որովհետև մենք խոսեցինք այս մասին։ Դուք նոր ուխտի ժամանակը շրջանում եք, մի ապրեք հին ուխտի պայմաններով։ Էսի կարևոր միտքա, որ ես մի քանի անգամ կրկնեցի, որտև այս քարոզից հետո, եթե չհիշեք ամբողջ ուղերձը, հիշեք մի բան, որ դուք ապրում եք նոր ուխտում ու չպիտի ապրեք հին ուխտի պայմաններով։ Նոր ուխտի պայմանը հավատքի ու սիրո մեջ քայլելն է, հավատքն է, ապրեք նոր ուխտի պայմաններով։ Ամեն։ Հալելույա, եկի կաղոտքան ենք կանգնենք իրար հետ, Հալելույա դեմ, Հալելույա, պարքես Հիսուս, գիտեք, հին ուխտում, երբ որ զոհ էր, կարիք կար քահանա ու զոհ, գար ու քահանա, քահանա է պետ, նոր ուխտում Հիսուսը ինքը և գարն էր, ինքը և քահանա է պետն էր, ինքը իրան զոհարեց, ինքը կատարեց, ինքը մեր հավատքի կատարողն է, ինքը նոր ուխտը կատարեց, կամենալն է, անելը իրանից է, ես մեկ-մեկ ասում եմ, լավ, մենք գալու ենք, հետ վարձքն էլ են ինչ կա դու ես արել, են ինչ կա պարգևներն էլ ես դու տվել, կամենալը, անելը, խոսքն էլ ես դու բացում, հայտնությունն էլ ես դու տալիս, այն սահանում ես, վերջում էլ այդ ամեն ինչի համար վարձք ես տալիս, այդքան բարի է ինքը, այդ է ավետարանը, ամեն, հալելույա, դրա համար եկեք հիմա աղոթենք, որ այն խոսքը, որ դու լսեցիր, այն խոսքը, որ ես խոսեցի, դու ընդունես հայտնությունը, ոչ թե որպես ինֆորմացիա, այլ որպես հայտնություն, հալելույա Տեր, հալելույա Հիսուս, Փառքես Տեր, հալելույա, մենք սիրում ենք քեզ Տեր, մենք սիրում ենք քո կատարած գործը Տեր Հիսուս, մենք օրհնում ենք քեզ Տեր, հալելույա Հիսուս, հալելույա, հալելույա, Տեր Հիսուս, ես աղոթում եմ իմ քույր եղբայրների համար, այնքան շնորհակալ եմ ամեն մեկի համար, որ այստեղ են Տեր, ամեն մեկի ընտանիքի համար, ամեն մի սրտի համար Տեր, ամեն ծարավի համար Տեր, ով եկել է քո խոսքով սնվելու, քո խոսքը լսելու Տեր, ամեն մեկի համար, որ այսօր լսեց ուխտերի տարբերությունը Տեր մարգա, ես աղոթում եմ Տեր, որ բացես ես խոսքը իմ քույր եղբայրների համար Տեր Հիսուս, որպեսզի իրանք նոր ուխտում չապրեն հին ուխտի պայմաններով Տեր, որպեսզի լուսավորես իրանք սրտի աչքերը, որ կարողանան տեսնել խաչը որպես ուխտերի բաժանում, որ կարողանան տեսնել, որ նոր ուխտը սկսվեց քո մահով ու քո խաչով Տեր Հիսուս,
աղոթում են, որպեսզի ցույց տաս նոր ուխտի պայմանը, իրանց հոգու ներսում Տեր, որ այս խոսքը ընդունեն հայտնությունով Տեր Հիսուս Քրիստոսի անունով։ Ամեն հարցակում այս խոսքի վրա ես կանգնեցնում եմ Հիսուսի անունով, խոսում եմ օրհնություն ամեն մեկի կյանքի մեջ, ամեն մեկի մտքի մեջ, ամեն մեկի մտածելակերպի մեջ, ամեն մեկի ընտանիքի մեջ, Տեր Հիսուս Քրիստոսի զորավորանով, թող քո օրհնությունը լինի առատ ամեն մեկի կյանքի մեջ Տեր, թող աճեն, քայլեն, զորանան ճանաչելով քո խոսքը ու ճշմարտությունը քո խոսքի, Հիսուսյան, ամեն։ Տեր ասում է, ու կճանաչեք ճշմարտությունը 8-րդ գլխում, չէ՞, Հովհաննես ավետարանի, ու ճշմարտությունը ձեզ ազատ կարձակի։ Տերը չի ասում, ընդեղ միտեղ կա ճշմարտություն, որը ձեզ ազատ կարձակի։ Տերը նույնիսկ չի ասում, խոսքը ճշմարտությունը, խոսքը ձեզ ազատ կարձակի։ Չի ասում նույնիսկ ես եմ ճշմարտությունը, ես ձեզ ազատ կարձակի։ Ինքը ասում է ես եմ ճշմարտությունը, բայց կոնկրետ այստեղում ասում է դուք կճանաչեք ճշմարտությունը, ու այդ ձեր ճանաչած ճշմարտությունը ձեզ ազատ կարձակի։ Որտեվ ամբողջ խոսքը ճշմարտություն է, բայց այս խոսքից դու մի ճշմարտություն ճանաչեցիր, այդ մի ճշմարտությունը քեզ ազատ արձակելու։ Ճանաչեցիր այս ճշմարտությունը քեզ ազատ կարձակի։ Ապրի նոր ուխտում, նոր ուխտի պայմանով, ամեն։ Եղեք օրհնված, թող Տերը առատապես օրհնի ամեն մեկիդ։ Նայեք, ոնց որ հին ուխտի տարբերությունը նոր ուխտի պայմանից գործերով էր, տենց ամեն ինչին ա վերաբերվում։ Եթե մենք հին ուխտում սուրբ ենք ապրում, որ փրկվենք, ապա մենք նոր ուխտում սուրբ ենք ապրում, որով հետև փրկված ենք։ Այսինքն, որը դարավ, որով հետև։ Եթե մենք նոր ուխտում հլը այդքան էլ փրկված չենք, մեր փրկությունը ամբողջական չի, մենք էլ մեր սրբությամբ մեզ պիտի փրկենք, դա նշանակում է Հիսուսը ամբողջական գործ չարեց։ Հիմա, եթե մենք հին ուխտում տասանորդ ենք տալիս, որ օրհնվենք, ապա մենք նոր ուխտում տալիս ենք ցույց տալով, որ օրհնված ենք։ Ու ոնց որ սրբության հետ կապված օրենքը պայելու սա արդիական է, նույնպես ֆինանսի հետ արդիական։ Այսինքն հին ուխտում մարդը տասանորդ էր տալիս, որ օրհնվեր, որովհետև ինքը պիտի աներ, հին ուխտում գործն էր հիմքը, ինքը պիտի աներ, որ Աստված էլ աներ, որովհետև դու տալիս էր, երկինքը բացվում էր, նորմալ է հին ուխտի համար։ Ու եթե մենք հիմա նոր ուխտում տալիս ենք, որ երկինքը բացվի, մենք էլի մտնում ենք հին ուխտի պայմանի մեջ։ Մենք սրբության հարցը լուծեցինք, բայց եկեք մի հատ լուծենք ֆինանսների հարցը։ Եթե դու նոր ուխտի հավատացյալ տասանորդ ես տալիս կամ ցանում ես, որ, ոչ թե որով հետև, ապա դու էլի քեզ մցնում ես հին ուխտի տակ։ Դրա համար մենք տասանորդը տալիս ենք ի ցույց, որ մենք օրհնված ենք, որտև եթե նոր ուխտում հին ուխտում 10%-ն էր Աստուծուն, նոր ուխտում Տեր ասում են ինչ որ հիմնականն է, ու մենք ցանում ենք, որովհետև օրհնված ենք, մենք դնում ենք, տալիս ենք, որով հետև օրհնված ենք։ Դրա համար հիմա ոչ թե հին ուխտի պես արա, այլ նոր ուխտի պես արա, ամեն, որպես օրհնված։ Նույն բժշկության դիրքն էլ է տենց, դու հիվանդի դիրքից չես աղոթում, դու բժշկվածի դիրքից ես աղոթում, դու զոհի դիրքից, ընկածի դիրքից, դու պարտվածի դիրքից չես պայքարում։ Էլի նոր ուխտում կան հին ուխտյան հավատացյալներ, իրանք պատերազմում են թեև կամ աղոթում են արդեն պարտվածի դիրքից, դա էլ է հին ուխտյան։ Դու արդեն դու հաղթողի դիրքից ես, որտեղ նա հաղթեց, հաղթանակը տվեց մեզ, ինքը գնաց հաղթելու, մենք էլ իր հետ գնացինք։ Մենք չգն Հիսուսը ասում է, չէ՞, ես սպիտակ ձիավորը հաղթեց ու գնաց հաղթելու, ու չի ասում, ես գնացի հաղթելու, դուք էլ գնացեք պարտվելու։ Չէ, ինքը գնաց հաղթելու, մենք էլ իր մեջ ենք, մենք էլ իր հետ գնում, մենք էլ հետևից, որտեղ ինքը մեր ավատքի զորագլուխն է։ Դրա համար այն ինչ որ մենք անում ենք, հաղթողի դիրքից ենք անում։ Ցանում ես հաղթողի դիրքից, աղոթում ես հաղթողի դիրքից, տալիս ես հաղթողի դիրքից, ապրում ես հաղթողի դիրքից, աղոթում ես հաղթողի դիրքից։ Ամեն։ Հալելույա, Տեր օրհնի ձեր սերմը ու ձեր տասանորդը, ամեն։